Են կողմերը հետաքրքիր տեսարաններ է, բայց ոնց ձեների մեջ չեմ կարող մտնել։ Եկեք ոնց մի քիչ իջնենք հլը։ Այս խեղճ սարերը արդեն հազիվ են դիմանում։ Էն այն շենքը, հեսա մոտենանք, ընդեղ մի քիչ տեղ կա անցնելու ձնից։ Ստեղ էլ ինչ-որ լուրջ կռիվ է։ Աշակերտները։ Էս է այս շենքը։ Եթե գիտեք ինչ է ալնելու, ինչ են կառուցում, մի հատ գրեք, ես գաղափար չունեմ, ասի ինչ էր։ Պարզ է, որ սովետի ժամանակվա կառուցած բան է։ Էս էլ քաղաքը։ Այսինքն, չորրորդ մասիվն է, էլի, ընդեղ էլ։ Այս հենց ինչ-որ լուրջ համալիր է եղել, հա։ Հետաքրքիր է, որ կիսատ է մնացել։ Փողոցի անունը մարդ չգիտեր։ Եկեք հետ գնանք արդեն մեջքից ուղղությամբ։ Անահիտը երևի գործը պրծած կլինի։ Գնացինք։ Ես պետք է ասեմ, շատ շուտվանից քաղաքում կռիվ չէի տեսել։ Երեխեք ինչ-որ լուրջ հաշիվներ են մաքրում։ Վարձեցի փողոցը, Ա. Հովհաննեսյան, Ա. Հովհաննեսյան, բայց ով է չէին իմանում։ Իսկ ես համալիրն էլ ասեցին, սովետի վաղթ ինչ-որ սպորտային կոմպլեքսեր կառուցվում, կոնկրետ ինչ չգիտեին։ Ասենց։ Մի հատ էլ են դիմացը նորից սիստամ, հա։ Հետ չի երևում, հա, ոնց էր կադրի մեջ։ Առանձնատներ են, էլի։ Ընդեղ էլ կարգին չկարացա նկարեմ, են լակոտները կռվում էին։ Կարող է ձեռի հետ ինձ էլ ծեծեին։ Այն ավտոբուսն էլ 5 համար էր։ Կիլիկայից Ջրվեժ էր գնում։ Դե գնացինք ինձ թվում է, այս ռայոնն էլ պարզեցինք, ինչով ապրում։ Ես էլ մի կտոր չորրորդ մասիվ փաստորեն։ Աշոտ Հովհաննեսյան փողոցը, ու արդեն հետ գնացինք։ Այս էլ սպորտային կոմպլեքսը։ Այս սպորտային կոմպլեքսը արմեն։ Հա, մի հատ մարդ ասեց, սովետի վաղթ ինչ-որ սպորտային կոմպլեքս էին։ Սկսեցին տենց հետ մնաց։ Ու սրանով էսօր հրաժեշտ ենք, հայր, 3:23 րոպեյա, լավ մնակ, ստեսում ձեզ։ Այստեղ ինչ-որ հացի գործարան կար, չէ՞։ Նա, այդ վերևն էր։ Հաղաքին վերև։ Այդ մի տարիներ ինտ լավ վատարին։ Չէ, հացի գործարանը Գյուլի Կեխվյան փողոցի վրա էր։ Այդ մի քիչ անկոմ ավելի դեպի ձախ էլ է։ Այդ փողոցն է ժանից։ Ինչ հիշեցի, խոսքը ասեցիր, հիշեցի։
3-րդ զանգվածնա։ Ես դպրոցը որ կար Զախից որ համարն էր։ 14։ Չէ, հա 14-ը փոսի դպրոցն ու անի։ Չէ, բան անգլական դպրոցն է։ 43 երևի ուրեմն։ Ես չեմ կարելի։ Ոնց դպրոցում աշխատելուս համարը չես հիշում։ Հիշում եմ, քանի տարի առաջ է։ Էս անցնում ենք։ 40 տարի առաջ եմ այս դպրոցում աշխատել։ 143 դպրոցում։ 40 տարի առաջ ես չկայ, ոնց էի դստով աշխատում։ Ոնց ինձ նոր ոնց չկայ։ Ես եկանք նույն տեղը, այսինքն հիվանդանոցի մոտ։ Այդտենց օրենք ունենք, չէ՞, որտեղից սկսում ենք այնտեղ։ Զամկնուտի կրուկ։ Դե Մագելանն էլ տենց վրացել, չէ՞։ Սյո վազրաշյայցը նա կրուկի սվայա։ Համեցեք։ Ինչ անենք, մի հատ էլ հրաժեշտենք իրար։ Լավ մնաք։ Ինչ է տակիր մեքենա էր, Սանիտեքսը։ Սանիտեքի։ Տեք, հա, ես տեքս։ Սանիտեքի, հա, տեխնիկան։ Ես էլ քո Հարսանյանց սրահը այդ։ Ինչ է կոչվում։ Կամելիա։ Կամելիա, տեսեք, սախ Հարսի շորեր են։ Ես որ որոշեք անուսնանակ, դուք ստեղ Երևան։ Չէ, կարան դրսից պատվիրը։ Լավ մնաք, ստեսնձ ես։ Ժամը 6-ին էլ սենց ստացվեց։ Ամպերը նայում եք ինչ ձևի է։ Բացվեց երկինքը վաստորեն։ Բայց երկը հեռուները չէ։ -6 աստիճան